նրանք եկել հասել են մեր դրան դեմը, ոչ մտածում են հետ գնալու մասին, ոչ մի բան։ Եվ ասում եմ միշտ, լավ, եթե բարեմտությունը, սահմանազատումը, լավ, ընդունենք մի բոլոր այդպես է, դա ընդունենք։ Բա ինչու է գնացել 90-ականների խնդիրների մեջ մտել և 2 տարի առաջվա խնդիրների մասին չգիտեմ։ Դիտանը 2 տարի է, չէ՞, ինչքան ասար է, չէ՞, սոտը, սոտը կացա է դարձել այդ ջուրը։ Լավ, ինչու դրա մասին չեք խոսում, սա սահմանազատում չի, սա հայրենիք հանձնելը, և ինչ է, որ հիմա իրանցում տեղի է ունենում, ուղղակի ողբերգություն է։ Հետևաբար դուք ինչ որ ասում եք, բանական մարդու համար եք ասում, բայց դա տեղի չի ունենում ու տեղի չի ունենալու։ Եթե տեղը չունի, նշանակում ունի ձեր ասած պետք է սահմանել ազատ։ Բայց կարելի է այսպես ասել, եթե իրանք համաձայն են այդ պայմանների։ Ձեր անունը ի՞նչ է։ Գալուս ջան, ուրեմն պայմանների համաձայնվել է, դուք պատկերացրեք ոնց է լինում, չգիտեմ, բայց դեռևս սահմանազատումը չավարտած, քո հակառակորդն ասում է, որ սահմանադրությունը կփոխես, նոր քաղաքություն կնքես, բայց դեռ սահմանազատման գործընթացի մեջ են։ Սա նշանակում է հարկադրանք, պարտադրանք, թելադրել անել, ինչպես որ քիչ առաջ նշում էին, չէ՞, Գորիս Կապան ճանապարհը։ Ինչու եղավ այդպես, ով արեց, ի՞նչ պատճառով, որտեղ է դա փաստաթղթավորած, ի՞նչ հիմքերով, զրո։ Սա է ամբողջ խնդիրը, ինձ սրա մասին եմ ուզում որ նկատեմ։ Արդյո, մեր հերոսների ծնողների համար ոչ միայն Կարենի, նա Սամվել, ես Սամվել, ասում են Նարաքսյան, ասում են բանին Աստրիկին ճանաչում է, հա, նորիցն է գալի, երկարեն է նորից, երկու տարեկան, հա, եկեք դուք ստակեք, եկեք ստակեք, գնաս բանը գերիչում, եթե դեմ Սյունիքից եք դուք ու Արցախի, ահա, եւ Արցախի կորստից հետո Սյունիքը ուղիղ վտանգի տակ է եւ խոսում է, որ հաջորդ սահմանազատում այստեղ է լինելու, հաշվի առնելով նաեւ, որ ձեր որդին այսօր հենց կյանքը հանուն են հայրենիքի, որն այսօր սահմանազատում են կամ սահմանակցում, ինչպես իրենք են անվանում։ Այ հիմա դուք մեկ փոքրիկ որդին եք, ի՞նչ զգացողություններ կան հայրենիքի, մեկ ամեն ինչ ուզում եք նենց լինի, որ լավ լինելի Հայաստանը, որ փոխվի իշխանությունը, որ հեպի լավնի, որ ես գոնե փոքրիկ երեխաները ապագա տեսնան, էլ էպես կորուսնե չտեսնանք էլ։ Այսքան են ապագան, ինչը ձեզ խոստանում են, դուք չեք հավատում այդ ապագային։ Առաջին օրվանից առաջին պատերազմի առաջին օրվանից մինչև առ այսօր ոչ մի լավ բան, ոչ մի ճիշտ, ոչ մի պայացա չի եղել, դաժե տղուս ծորի երկու հրամանատարները, Զորավար հրամանատարը, Դասակ հրամանատարը նույն իրանց խաթելով պայել են Շուշիում ու իրանք փախստի։ Մեկը Գևորգյան Հայկ Դասակ հրամանատարը, ինքը արցախցի է, Արտյոմ Արաքելյանը ժամանակավոր եկել է Կամանձին փոխել, ինքն է նույն ասում է, իմանա երեխեքը զովելու են իջացնեին, իսկ ինքը փախել է դեպի Ստեփանակերտ։ Տղաները պիտի իջացնեին հանգստանալու, եթե են խաբել, սա խաբել են, պայել, փախել երեխեքը վիրավորված։ Մինչև հիմա Շուշիի անկելու մասին լուրերը շատ հակասական են, և ամսաթվերն են նույնիսկ հակասական։